Պարոն Հարությունյան, առաջի կայուն կրթության ոլորտում կոռուպցիոն ինչ-որ սկանդալային բացահայտումներ սպասվում են, թե ոչ հաշվառնելով, որ ԱԱԾ-ն տարբեր ոլորտներով այսպես փոփոխվում է։ Բացահայտումներ կլինեն, դուք կորակեք դրանք սկանդալային, թե ոչ։ Կոռուպցիոն բացահայտումներ են լինելու կոմանդրամասնիկ մի քիչ ինչ են։ Հիմա մենք ուսումնասիրություններ ենք անում, հավանաբար այդպիսի բացահայտումներ էլ առաջիկայում կլինեն։ Որ համակարգում, ուղերում։ Բոլոր։ Նախորդ նախարարական։ Միջին մասնագիտական դպրոցներ այս պահին։ Իսկ Պաշոնյանը նախորդ կամ ներկայիս պատժվելու են դրանց շրջանակներում, ինչ եք կարծում։ Կրթության նախարարությունը չի պատժում, կրթության նախարարությունը փաստեր ներկայացնում է անպատասխան մարմիններին։ Արդեն դատական եւ իրավապահ մարմինները։ Ձեր կարծիքով որտեղ է ամենավատ վիճակը, որ օղակում է ամենավատ։ Բոլոր։ Հանրության այսօր այդ որոշումն աստեղության տարգետման իրավունք ավելի ընդհանրացած։ Այո, մենք շեմերը նվազեցրեցինք, որովհետեւ նախքին կարգավորմամբ շեմերը այնքան բարձր են, որ ուսումնասիրություններն էլ ցույց են տալիս, որ բուհական համակարգում եւ գիտական շրջանակների մասնագետներ կան, ընդ որում ոչ քիչ, որ այդ շեմերը չեն հաղթահարում, այսինքն նման խիստ շեմեր ուսանողների համար սահմանելը այնքան էլ արդար չէր։ Հիմա մենք ուսանողների հետ նաև քննարկման պաշտպանության նախարարության հետ քննարկման եկել ենք որոշակի կոմպրոմիսային տարբերակի, բայց ես ուզում եմ սա հատուկ շեշտել, որ զինապարտության մասին այն օրենքի այն տարբերակը, որ այսօր գործում է, մենք սրանից ավելի լավ որոշումներ չենք կարող ունենալ, եւ զինապարտության մասին օրենք այս կար ժամանակահատվածում հաշվի առնելով այն ֆորս մաժորային իրավիճակը, որում ձևավորվել է կառավարությունը, ի նկատում եմ արագ ձևավորվել է եւ պետք է որոշումներ կայացնել, մենք հնարավորություն չունենք օրենքը փոփոխելու, այսինքն մենք կարգի մեջ որոշակի շեմեր իջեցնելով փորձել ենք գտնել առավել արդար տարբերակը։ Իհարկե սա ոմանց համար կարող ենք անել, բան չլինի, ընդունել չլինի, բայց սա առավել կոմպրոմիսային է բոլոր կողմերի համար։ Գերբանապես համաձայնում եք դրի հրաժարականի պահանջը, նախարարությունը կիսում է, աջակցում է այդ հաղորդումը։ Նախարարությունը, ես ինչպես ասել եմ, անկախ արբիտրի դեր է կատարում եւ կկայացնեն այնպիսի որոշումներ, որոնք կբխեն օրենքից եւ իրավունքից։ Եվ ռեստարտ խմբի պահանջները քննարկվելու են, դասադուլեր գործադուլ են։ Ռեկտորի հրաժարականի պահանջները մեզ մոտ չեն հասել, երբ որ նրանք կդիմեն, մենք կքննարկենք։